Արցախում լարվածության ֆոնին Ադրբեջանը հարաբերական դադարից հետո վերսկսել է ռազմական սադրանքները Հայաստանի սահմանին։ Թշնամին տարբեր դրամաչափի հրաձգային զինատեսակներից է կրակել Նորաբակի և Սրաշենի հատվածներում տեղակայված հայկական դիրքերի ուղությամբ։ Կորուստներ չկան։ Ալիևը մեծացնում է ճնշումը Հայաստանի վրա, փորձելով հասնել իր համար ցանկալի միակ տարբերակի՝ Զանգեզուրի միջանցքի տրամադրմանը։ Ադրբեջանցիները նորից գիշերել են Լաչինի միջանցքում, ավելին նրանց համար հատուկ մոնիտոր է տեղադրվել, որով այսպես կոչված բնապահպանները դիտել են աշխարհի առաջնության Ֆրանսիա-Մարոկո խաղը, իսկ ակտիվիստների ախորժակը գնալով բացվում է, նոր օրը նոր պահանջներով են սկսել, հիմա էլ ցանկանում են, որ Լաչինում մաքսակետ տեղադրվի, Արցախի տարածքում գործեն Ադրբեջանի պետական մարմինները, մոնիտորինգ անցկացվի ոչ միայն Կաշենում ու Դրմբոնում, այլ մյուս բոլոր հանքերում։ Արցախում և Հայաստանում լավ են հասկանում, որ ադրբեջանցիների իրական նպատակն ընդերքի ուսումնասիրությունը չէ։ Մինչև Ադրբեջանը չզգա, որ իր նկատմամբ պատրաստվում է կոշտ գործողություն, եթե նա չապաշրջապակի Լաչինի միջանցքը, որովհետև հայտարարություն կոչ օրդոր Ադրբեջանի վրա չի ազդելու։ Հայաստանը եվրոպական դատարանից պահանջել է միջանկյալ միջոց կիրառել Ադրբեջանի նկատմամբ և պարտավորեցնել ապաշրջափակել Լաչինի միջանցքը։ Միջազգայինագետն այս գործընթացի հետ հույսեր չի կապում։ Այստեղ կարելի է օգտագործել մեկ այլ գործոն, դա այսպես քաղաքացիական հակուստով, ինչպես Ադրբեջանն անում, խաղաղ ազգաբնակչության միջոցով ուղղակի քշել այդտեղ հավաքված այդ մի քանի 100 մարդու։ Իբրի նշան խաղաղության ադրբեջանցի էկոլոգները Լաչինի միջանցքում 44 աղավնի են բաց թողել, սակայն անգամ թռչունը նրանց անկեղծությանը չի հավատացել, օդ թռչելու փոխարեն սատկած ընկել է գետնին։ Հայաստանը պետք է ժամանակավոր դադարեցնի խաղաղության պայմանագրի շուրջ բանակցությունները, կարծում է մասնագետը։ Չի դառնա դա արդյոք նոր պատերազմի պատճառ։ Ցանկացած իրավիճակ կարող է հանգեցնել նոր պատերազմի, և անգամ այս իրավիճակը սա բերելու է անկասկած նոր ռազմական բախումների, որովհետև դու քո առջև կանգնած է մի թշնամի, ով քո հանգստությունը դիտարկում է որպես թուլություն, ով քո խաղաղասիրությունը դիտարկում է որպես թուլություն։ Լաչինի միջանցքում նաև ցինիկ երկու պար է ադրբեջանցիների կատարմամբ։ Խաղապահներն ադրբեջանական դիսկոտեկինի պատասխան բարձրախոսներ են տեղադրել, ռուսական ու արտասահմանյան երաժշտություն միացրել։ Իզաբելա Հովանիսյան, Հարություն Հովսեփյան, Էպիկենտրոն։